ամենակարևոր դերը, որ կանաչապատումը պետքա կատարի, դա նրա առողջապահական ֆունկցիան է, որովհետև քաղաքում ապահովել միջավայր մարդու համար, որ նրա առողջությունը երբևիցե չխաթարվի, եւ նրա հոգեկան վիճակը ապահոված լինի։ Եվ եթե դուք լինում եք եվրոպական երկրներում, առաջինը ինչ որ ծեր ուշադրությունը գրավումա, դա նրանց խնանված Կան այ այդ զանգվածներն են, որոնք մեր հոգեհուզականի վրա մի կոգնիտիվն են դրական ազդեցություն եւ իհարկե կատարում են սանիտարահիգենիկ լրջագույն ֆունկցիա։ Այսօր մենք Երևանում ունենք բավականին լուրջ խնդիր, որը ծագելա մի մեթոդիկ իրարման հետ évankով, քանի որ խաղակը եղել է շատ փոշոտ եւ բոլոր ծառերը այսպիսի փոշոտ միջավայրում աճել չեն կարող։ Մասնագետները ընտրել են մի ծառատեսակ, թեղու մասինախոս կգնում, որը ունի շատ բարձր սանիտարական հתկանიშներ, որովհետև մակերեսը Տերևի խորտուբորտ է եւ մեծ քանակով այդ մակերեսը կա։ Եվ այդ մակերեսը կլանոմա մեծ քանակով փոշի։ Օգտագործվել է այս ծառատեսակը նաեւ մեր լանջերում։ Բայց այն ժամանակ մասնագետները արել են հետեւյալը, որ հիմա մենք դնում ենք թերին որի կյանքի տևողությունը քաղաքային պայմաններում ընդամենը 40-ից 50 տարի է եւ հետո փոխարինում ենք թանկարժեք ծառատեսակներով որոնք կարող են աճել միայն միկրոկլիմայական նորմալ բարեհարմար պայմաններում եւ երկրորդ շարքով փոփոխությունները արվել են տեղեր կամ որտեղից հանվել աթեղին քաղաքի կենտրոնական մասից 80-ական թվականներին հանվել ակացան որովհետեւ շատ հիվանդացող ծառա եւ կարիքար անընդհատ պեստիցիդների օգտագործման